չբավարարված կանաց սեքսի նախարարության եւ կես միլիոն համակիրներ ունեցող թեմայի մասին եմ խոսում։ Երբեք իմ սոցիալական էջերում չէր եղել նման արձագանք այս թեմային, եւ այս թեման այլևս բլոգինգի թեմա չէ, այլ սուր հասարակական քննարկում ներկայացրած թեմա է։ Եւ մինչեւ մենք կես միլիոնը, որպեսզի պատկերացնեք, այդ հսկայական տասնյակ համերգասրահներ են, այդ մի մարզ ժողովուրդ ա, այդ մի քաղաքը մարդ ա, այդ կես միլիոնով միանգամից ազգային ժողով եւ իշխանություն գնալու ճանապարհ ա, եւ այդքան մարդ չբավարարված են։ Մինչեւ մենք, բայց ճիշտ կա, հազիվ-հազիվ ուզում ենք այդ թեմայից խոսենք, պարզվում ա, որ ChatGPT-ն ասեց աշխարհի ուժեղագույն հաջողված պետություններ, ինչպիսիք են Շվեդիան եւ Ճապոնիան, վաղուց արդեն ունեն նման նախարարություններ։ Քննարկումը շարունակում է, բոլորի կարծիքը կարևոր է եւ խիստ պարտադիր։ Հանուն վաղվա վառխարույկը ես պատրաստ եմ այսօր ծխալ։ Հանուն վաղվա ճշմարտության թող որ այսօր լինեմ սխալ։